밭술매가 모른 매체 아침에 밝은 매수 있으나 밤에 나댄 매체 Ով որ այդ թռնեն փրկության ամենս որ հոսենք այսօր մտածելանք եւ մինչ այս թռներեն դուրս գելենք քեզ զարայելու կումասիտ խոսելու վկայելու ցանկը ապրելու որ մեզ տված ես քրիստոնեական ադիգա ապրելու շնորհքը դուր մեզ եւ հիմա մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը Հորասսո սերը եւ Սուրբ Օգուին քաղցր հաղորդակցությունը մեր ամենուն հետ երթա ամեն